Հարուսավոր զինվորներ հողի տակ պարկած, որի անուն, ազգանուն, հայրանունը ոչ մեկը չգիտի, միջև հիմա, բերում են թաքուն թաղում գնում, այդ գիտեն, թե մենակ իրան գիտեն, ստոր արարածներ, վախեցակ գակ, վախեցար գաս Նիկոլ, Ծնողները հենց դրան էլ ձգտում էին, որ նա չգա։ Նա չգա, ուղղակի մեր, մենք ուզում ենք գա ու չթողնենք մտնի, այդ ամփառունակ ղեկավարը, այդ ստորը, այդ դավաճանը, այդ մուրացկանը, որ մեկ էլ օվկիանոսից են կողմնա մուրում, սրանրավոտի տակ ընկնելով։ Երեք չի մորացկանություն անեք, այ հիմարներ, մեր ժողովրդին հավաքեք իրար գլխի, համախմբեցեք, միասնության եկեք, մի խոսքի եկեք ու ժողովուրդը, որ 92-94 թվականներին մեզ չեն օգնել այ մորացկաններ, պակասենք հաղթել, երկու հատ չքնախ հայրենիք ունեինք, մեկ ու կեսը կորցրել ենք, այն կեսն էլ հարցականի տակա, ուզում ես էն էլ հանձնես, հայ ժողովուրդ, Ալիևին կանչումա մեր տուզիկը, մեր շակալը, Ալիևին կանչումա, ասմա ինչ կան ես ուզում, ինչ ես ուզում, քարտեզդ բեր, են որ ասմա գինը տասա, ինչ ուզում ես քեզ տամ, ովա տեսել տենց բան, այդ պաշտպանության ոչ բարով նախարար, այ գիքոր, ինչ եք եստի համեցեք կանչում, այ ԿՊ-ականներ, հանձինս Անդոյի, Ցախավել Անդոյի, Քաչալ Հովոյի, խամյակներ են, քերոպնու են, Ալեքսանյան, Վահագնա, ինչ աղպա, այդ փուչիկներ, ինչի չեք գալիս բա, հայրենիք հանձնել լավ գիտեք, չեք կարողանալու մարսեք, չեք մարսելու, մենք մեր հայրենիքը հետ ենք բերելու, ես գիշեր երթվել ենք ու մնացել ենք ստեղ, որպեսի ձեր նման ստորները, ստահակները չգան մեր հայրենիքը, փառքու պատիվ մեր երեխաներին, փառքու պատիվ են նոր երեխաների, արդեն ունենք, մի տեսքանի եռաբլուր ունենք, ունենք եռաբլուր մեկ, առաջին Արցախյանը, 16 թվականի, ունենք 44 օրյա, մի հատ էլ ջերմուկ ունեցանք, մեկ ու կես օրյա, են որ չթողեց, որ երեխաները կրակեն, գերի համս, եկան գերի տարան, հետո գնացիր գերությունից բերեցին տարար բանտերը, այ հակահայ, այ ներ, այ ստոր, հայ գրականության մեջ էլ բացական կերպար չկա, որ դու չունեն ասետ անունը, համբերությունը բոլոր ժողովուրդների, մենք իրարով ենք ապրում, եթե մենակ լինենք, երևի մեռել էինք, մենք այսենց իրար հետ ապրում էինք, հայ ժողովուրդը նորից համախմբելու, Նիկոլ, ստոր, խապեպա, դավաճան, ազգացախ, հողացախ, կապիտուլյանտ բարը էլի լավ բարը, համեմատած քո կերպարի հետ, դու կապիտուլյանտ ես, ինչ իմանա միջև որտեղ ես մեզ կապիտուլյացիայի ենթարկել, Շուշի ծախող, Արցախ ծախող, երեխեքիդ խերը չտեսնես,